Bonjour chers élèves, j'espère que vous allez bien. Ողջույն դասարան, հուսով եմ բոլորդ լավ եք։ Շարունակելով անցյալ կատարյալ ժամանակաձևի ուսումնասիրությունը, այսօր միասին կսովորենք, թե ինչպես է կազմում անցյալ կատարյալ ժամանակաձևը լինել, être բայով խոնարհվելու դեպքում։ Նախքան դասը ցանկանում եմ մի փոքրիկ առաջադրանք կատարենք միասին։ Avant de commencer notre leçon, je voudrais faire un petit exercice. Sur vos écrans, vous regardez un petit dialogue. Vous devez lire le dialogue attentivement et souligner les verbes au passé composé qui sont conjugués avec l'auxiliaire être. Ձեր էկրաններին տեսնում եք մի փոքրիկ երկխոսություն։ Անհրաժեշտ է ուշադիր կարդալ երկխոսությունը եւ ընդգծել անցյալ կատարյալ ժամանակաձևի այն բայաձևերը, որոնք խոնարհվում են être լինել օժանդակ բայի օգնությամբ։ Խնդրում եմ այստեղ դադար տալ, կատարել առաջադրանքը, որից հետո նոր շարունակել դիտել տեսադասը։ Դե ինչ, վստահ եմ կատարեցիք առաջադրանքը։ Իսկ այժմ ձեր էկրաններին երևում են առաջադրանքի ճիշտ պատասխանները։ Խնդրում եմ ստուգել այն եւ շարունակել դիտել տեսադասը։ Ինչպես նշեցի, այսօր շարունակում ենք սովորել անցյալ կատարյալ ժամանակաձևը, սակայն այսօր սովորում ենք այն բայաձևերը, որոնք խոնարհվում են être լինել օժանդակ բայի օգնությամբ։ Le passé composé est un temps qui exprime une action achevée. Le passé composé est forme des auxiliaires être ou avoir conjugués au présent de l'indicatif et du participe passé du verbe. Անցյալ կատարյալ ժամանակաձևը ցույց է տալիս անցյալում ավարտված գործողություն։ Այն կազմվում է être լինել եւ avoir ունենալ օժանդակ բայերի օգնությամբ, որից հետո նաեւ տեղադրում ենք բայի հարակատար դերբայը, participe passé. En français, il y a 16 verbes qui se forment avec l'auxiliaire être au présent suivi du participe passé du verbe. Ֆրանսերենում կա 16 բայ, որոնք խոնարհվում են être լինել օժանդակ բայի օգնությամբ։ Այսինքն 16 բայերի անցյալ կատարյալ ժամանակաձևը կազմվում է լինել բայի օգնությամբ։ Իսկ ձեր էկրաններին արդեն երևում է être լինել բայի խոնարհումը։ Je suis, tu es, il est, elle est, nous sommes, vous êtes, ils sont, elles sont. Maintenant, sur vos écrans, vous regardez la maison d'être. Այժմ դուք ձեր էկրաններին տեսնում եք être-ի տնակը։ Այստեղ այն բայերն են, որոնք խոնարհվում են être լինել օժանդակ բայի օգնությամբ։ Naître ծնվել, venir գալ, partir մեկնել, arriver ժամանել, passer անցնել, rentrer վերադառնալ, descendre իջնել, monter բարձրանալ, sortir դուրս գալ, tomber ընկնել, retourner կամ revenir վերադառնալ, aller գնալ եւ mourir մահանալ։ Տեսնում եք բայեր, որոնք վերցված են շրջանակի մեջ։ Դրանք այն բայերն են, որոնք կախված իրենց իմաստից կարող են խոնարհվել ինչպես être բայի հետ, այնպես էլ avoir-ի։ Maintenant, sur vos écrans, vous regardez les verbes dans le cercle. Cela signifie que ces verbes peuvent se conjuguer avec le verbe être et avoir. Ça dépend de leur sens. Pour cela, on va parler un peu plus tard. Այդ բայերը, ինչպես արդեն նշվեցի, կարող են օգտագործել ինչպես être, այնպես էլ avoir բայերի օգնությամբ։ Սակայն դրա մասին կխոսենք մի փոքր ավելի ուշ։ Les verbes qui se forment avec l'auxiliaire être, il faut faire l'accord. Այն բայերը, որոնք խոնարհվում են être լինել օժանդակ բայի օգնությամբ, անհրաժեշտ է կատարել համաձայնություն թվով եւ սեռով։ Ձեր էկրաններին տեսնում եք naître ծնվել բայը, իսկ կողքին արդեն
դրա հարակատար դերբայը։ Խոնարհելով նեթխ բայը արդեն դուք տեսնում եք, որ կատարվում է համաձայնեցում։ Տեսեք, je suis né entre parenthèses e. Tu es né entre parenthèses e. On met e entre parenthèses parce qu'il ne sait pas s'il est garçon ou fille. Pour cela, on met e entre parenthèses. Après, il est né, elle est née. Ici, on ne met pas entre parenthèses. Nous sommes nés entre parenthèses e, mais à la fin s. Այստեղ մենք փակագծերում ենք դնում e-ն, որովհետև չգիտենք, որ այդ մենքը արդյոք բոլորը իքական սեռի են թե ոչ, իսկ s-ը արդեն դնում ենք փակագծից դուրս, քանի որ վստահ ենք, որ այդտեղ հոգնակի թիվ է գործածված։ Vous êtes né, ils sont nés եւ elles sont nées։ Իլի եւ էլի դեպքում հաստատ է, քանի որ իլը նան է, որը օգտագործվում է միայն արական սեռի դեպքում, իսկ էլը նույնպես թարգմանաբար նշանակում է նա, սակայն այն օգտագործվում է միայն իգական սեռում։ Դրա համար այստեղ իոն կամ s-ը ավելացնում ենք առանց փակագծերի։ Իսկ այժմ տեսնում ենք շղթական ձևը։ On peut former la négative de verbe en utilisant ne pas, ne rien, ne personne, etc. Մենք կարող ենք կազմել շղթական ձևը օգտագործելով ինչպես ne pas, այնպես էլ ne rien, ne plus, ne personne մասնիկները։ Et voilà, mais on ne doit pas faire l'accord, մենք չենք մոռանում կատարել համաձայնեցում, սակայն տարբերությունը կանում է նրանում, որ արդեն այստեղ խոնարհված է շղթական ձևով։ Je ne suis pas né, tu n'es pas né, il n'est pas né, elle n'est pas née. Nous ne sommes pas nés, vous n'êtes pas nés, ils ne sont pas nés, et elles ne sont pas nées. Ինչպես հիշում եք, մենք դասի սկզբում խոսեցինք շրջանակի մեջ գտնվող բայերի մասին, նշելով, որ դրանք կախված իրենց իմաստից կարող են գործածվել ինչպես avoir-ի, այնպես էլ être օժանդակ բայերի օգնությամբ։ Սրանք այն 6 բայերն են, որոնք խոնարհվում են ինչպես être-ով, այնպես էլ avoir-ով, կախված իրենց իմաստից։ Ավելի պարզ դառնալու համար եկեք միասին դիտարկենք օրինակները։ Passer նշանակում էր անցնել։ Pierre est passé me voir hier. Pierre-ն ինձ մոտով անցավ երեկ, որպեսզի հանդիպի ինձ։ Երկրորդ օրինակում արդեն nous avons passé le message à notre collègue. Մենք փոխանցեցինք նամակը մեր գործընկերոջը։ Հաջորդ բայը sortir, դուրս գալ։ Je suis sorti hier, ես դուրս եկա երեկ, իսկ երկրորդ օրինակում il a sorti le chien, նա հանեց շանը։ Քանի որ այդ առաջնային իմաստում դուրս եկաներ, իսկ այնտեղ երկրորդում արդեն հանել, դրա համար առաջինում կօգտագործված է être բայը, երկրորդում արդեն avoir-ը։ Rentrer, վերադառնալ։ Je suis rentré tôt, ես վերադարձա շուտ։ J'ai rentré les affaires, ես վերադարձրի ապրանքները։ Քանի որ իմաստային տարբերություն կա, այստեղ էլ որտեղ վերադառնալ իմաստն է, այդտեղ օգտագործում ենք être օժանդակ բայը։ Հաջորդը monter. Elle est montée dans sa chambre, նա բարձրացավ իր սենյակ։ J'ai monté mes affaires à l'étage, ես բարձրացրի իմ իրերը պահարանի վրա։ Քանի որ այստեղ էլ եւս իմաստային առումով կա տարբերություն, օգտագործում ենք être-ն այն դեպքում, երբ որ արտահայտում է բարձրանալ իմաստը, իսկ երկրորդում բարձրացնելն էր։ Descendre. Elle est descendue à la cave. Նա իջավ մառան։ Այստեղ, քանի որ իջնել իմաստն է, օգտագործում ենք être օժանդակ բայը։ Երկրորդում արդեն j'ai descendu les bouteilles à la cave. Ես իջեցրի շշերը մառան։ Քանի որ այստեղ իջեցնել իմաստներ, օգտագործում ենք avoir բայը։ Իսկ վերջինը արդեն retourner. Նույնպես նշանակում է վերադառնալ։
Je suis retourné au même endroit. Ես վերադարձա նույն տեղը կամ նույն վայրը, իսկ երկրորդ օրինակում tu as retourné la couverture. Դու վերադարձրիր ծածկոցը։ Այստեղ արկա է նորից իմաստների տարբերություն։ Վերադառնալ իմաստի դեպքում մենք օգտագործում ենք être օժանդակ բայ, այսինքն կազմում ենք իր անցյալ կատարյալ ժամանակաձևը être օժանդակ բայի օգնությամբ։ On fait l'accord avec le complément d'objet direct. Le participe passé utilisé avec l'auxiliaire avoir s'accorde avec le complément d'objet direct si celui-ci est placé avant le verbe. Անցյալ կատարյալ ժամանակաձևը, որն օգտագործում է avoir բայի հետ, համաձայնեցվում է, եթե արկա է ուղի խնդիր դերանուն եւ այն դրված է բայից առաջ։ Եկեք նայենք օրինակներով։ La robe que Lucie a achetée est très jolie. Զգեստը, որը Լյուսին գնել է, շատ գեղեցիկ է։ Lucie a acheté quoi? Ինչ է գնել Լուսին։ La robe, le COD est placé avant. Այսինքն նկատեցինք, որ ուղի խնդիրը դրված է բայից առաջ եւ հենց դրա համար էլ կատարվում է համաձայնեցում։ Avoir բայի հետ կատարվում է բացառությամբ համաձայնեցում, եթե գործ ունենք ուղի խնդիր դերանունների կամ առհասարակ ուղի խնդրի գործածության հետ։ Դե ինչ սիրելի աշակերտներ, այսօր այսքանն էի պատրաստել ձեզ համար։ Միասին սովորեցինք լինել բայի հետ խոնարհվող, այսինքն être-ով խոնարհվող բայերի անցյալ կատարյալ ժամանակաձևը, ինչպես է այն կազմվում, ինչպես նաև անդրադարձանք համաձայնության կանոններին être եւ բացառությամբ avoir բայով խոնարհվող դեպքի հետ։ Շնորհակալ եմ տեսադասը դիտելու համար։ Կհանդիպենք հաջորդ տեսադասերի ընթացքում։ Au revoir.